Վադուկ միտումնավոր խանգարում եք ինձ։ Ազգային ժողովի մեծարգով փողնախագահ, արգելի գործընկերներ, ցանկանայի ի սկզբանե խոսել միայն ընտրական օրենսգրքում կատարվող փոփոխությունների մասին։ Սակայն դուք ինձ ստիպեցիք, որ նաև շեղվեմ մի փոքր, գնամ դեպի տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություն։ Ինչևիցե, ես շնորհակալություն եմ հայտնում այն բոլոր քաղաքական ուժերին, որոնք նկատում են դրականը։ Այստեղ եղան ելույթներ, դրականը գնահատվեց, եղան նաև քննադատություններ։ Հինգ քաղաքական ուժեր միասին ստորագրել են մի փաստաթուղթ, որի արդյունավետությունը մենք տեսնում ենք։ Սա իրոք եզակի երևույթ էր։ Ցավում եմ, որ 6 քաղաքական ուժեր չէր, 6-րդը չէր կարող դնել, որովհետև փոշիացվել և վերացել է։ Եվ այստեղ նրա միակ ներկայացուցիչը խոսում է հանրապետականի փոշիացման մասին։ Ձեր աչքի առջև հրաշալի խմբակցությունը փոշիացավ, վերացավ, հիմա էլ սկսում է կուսակցությունը փոշիանալ։ Խոսում են 71 պատգամավոր ունեցող ֆրակցիայի փոշիացման մասին, որը պարզապես անընդունելի է։ Այժմ օրենքի հետ կապված այստեղ շատ է արձարացվում, որ խստացվել է բավականին։ Ես ցանկանում եմ մի քանի մեջբերումներ անեմ նախորդ ընտրական օրենսգրքի հետ կապված մեր ընդդիմադիր գործընկերներից։ Իհարկե, ընտրական օրենսգրքում դուք դնում եք միայն տուգանքներ, որովհետև իշխանության համար այդ տուգանքները նշանակություն չունեն։ Դուք չեք խստացնում, որովհետև վախենում եք խստացումներից։ Դա վերաբերում է և կեղսիքներին, և շանտաժիստներին, և կեղծ հայտարարություն տվողներին։ Իհարկե, ընդունում եմ Գագիկ Ջանգիրյանի մասնագիտական մոտեցումը, և ես կխնդրեմ, որ անպայման չեմ ուզում այդ հարցերի մեջ խորանալ, որովհետև ես մասնագետ չեմ, հիմնական զեկուցողը անպայման այդ հարցին անդրադառնա, որովհետև իրոք կա պատահական միտումնավոր, ես կողմնակից եմ դրան, բայց համենայնպես հարկավոր է դա ուսումնասիրել։ Այստեղ սկսեցին սահմանադրական փոփոխությունները, արդյունք չտվեց։ Խոսում էին դրա մասին։ Արմեն Ռուստամյանը իհարկե շատ լավ ինքը բացատրեց այդ փոփոխությունները, բայց մեկ անգամ ևս ուզում եմ առադառնալ դրան։ Դուք ինքներդ եք նշում, սա եզակի երևույթ է։ Նկատի ունեմ Գյումրիի և Վանաձորի այդ ընտրությունները, որ մենք ունեցանք նման արդյունք, դա սահմանադրական փոփոխությունների արդյունքն էր։ Դուք հիշում եք նախորդ թիմ ընտրությունների ժամանակ ձեր քաղաքական ուժերը ամբողջ հանրապետությունով 3, 4, 5 կամ 10, 12 թեկնածու էին ընդամենը առաջադրում։ Սահմանադրական փոփոխությունների արդյունքում միայն Վանաձորի և Գյումրիի ընտրությունների ժամանակ շուրջ 1 տասնյակից ավել քաղաքական ուժեր մասնակցություն ունեցան։ Եվ ես հասկանում եմ, որ բոկում եմ պարոն Զուրաբյանի, մեր կոնգրեսի ներկայացուցիչի, որ արդեն իսկ մի քանից սկսում է ասել կաշառքներ, խախտումներ և այլն։ Ձեր մեր միասին կատարած այս դրական արդյունքի վրա նախորդ 6 ամիս առաջ նորից սկսել ենք ցեղ շպրտել։ Դա գալիս է նրանից, որ իհարկե խոսում եք կաշառքների մասին։ Օրինակ ասենք 50,000 ընտրողի դեպքում Վանաձորում, Գյումրիում այդ մենակ 400 հոգին չէին կաշառված, որ քեզ ձեզ ընդամենը 400 մարդ ձայն տվեց։ Այդ մնացածին բոլորին կաշառել էին։ Այսինքն զբաղվեք ինքնակնդատությամբ, հետևություններ արեք, պատճառները որն է։ Եվ հիմիկ վանից սկսում ենք մենք արդեն մերոտել հաջորդ ընտրությունները։ Սա բավականին լուրջ առաջընթաց էր։ Նորից եմ կրկնում, շնորհակալություն եմ հայտնում այն բոլոր քաղաքական ուժերին, որոնք տալիս են գնահատական և նաև քննադատում են։ Կամ բացեր, ով է ասում, որ բացեր չկան։ Եվ դրա համար պետք է դասեր խաղենք դրանից, և հետագայում մենք գնանք դեպի այդ փոփոխությունները նաև։ Հաջորդ, այստեղ մեր գործընկերները տիկին Զորաբյանն ու Զորաբյանը շատ բրդված խոսում են այդ բոնուսների մասին։ Մենք ենք ընդունել այդ օրենքը, դա պարզ թվաբանություն է, պարզ։ Ես Միքայել Մելքոնյանը բավականին լավ հաշվարկներ է կատարում, ինքը հաշվետից լավ է։ Այ ուղարկում եք ընդամենը Միքայել Մելքոնյանին, գնում է այդ բանաձևը մի փոքր ուսումնասիրել։ Եթե այլ խնդիր է, որ ասում ենք, որ այստեղ մենք բացթողում ենք արև, բերեք նոր նախաձեռնություն, բերեք նոր նախաձեռնություն, նորից կքննարկենք։ Մեր ընդունած օրենքը մենք դերել ենք, քննադատում ենք, Բալասանյան Սամվելը մեղավոր է, որ իր բոնուսների հաշվին ինքը 10 ձայն է հավաքել։ Ես խնդրում եմ, հանգիստ թողեք Վանաձորի և Գյումրիի քաղաքապետերին, այստեղի մթնոլորտը մեկ տեղափոխի այնտեղ, թողեք այդ մարդիկ գնան
Եվ ապականում անդամները զբաղվում են իրենց քաղաքական գործունեությամբ, իրենց քաղաքի բարիքները կարգավորելով։ Վանաձորի հետ կապված շատ հետաքրքիր այստեղ հայտարարություններ են լինում, այնակ մի քանիսը ասում եմ։ Իշխանությունը անդադար ասում է, որ մենք ուզում ենք ընդդիմությունը կայանա, եւ տեսակ թե ինչպես է կայացնում։ Աշխարհակաղակական եւ գաղափարական մոտեցումների ձելնելով այդ երեք ուժերը միացել էին միմյանց։ Պատկերացնու՞մ եք։ Ոչ իշխանական ուժերը միավորվել են եւ իշխանությունը թույլ չտվեց։ Ես խնդրում եմ ձեզ երեք քաղաքական ուժերի գնացեք եւ ուշադիր նայեք Զիրավականի ցուցակները։ Այնտեղ քանի քաղաքական մարդ կա, որ խոսում է քաղաքական գաղափարական մոտեցումների մասին։ Այնտեղ մի ընտանիքից երեք տարբեր մարդիկ տարբեր ցուցակներում են։ Երեք տարբեր մարդիկ, եթե կհետարգրի առանձին անունները կտան ձեզ։ Նրանք, եւ ընդ որում շատ ամուր ընտանիք են այդ ընտանիքները, նրանց խոսքը մեկ է։ Այլ խնդիր է, այլ խնդիր է, եթե դուք այնքան քաղաքական կամք ունենայիք եւ այդ ցուցակները կազմեիք քաղաքական մարդկանցից բաղկացած մարդկանցով եւ նախքան ընտրությունները դուք կազմեիք կոալիցիա, դուք իրանք ունեիք պահանջելու, իրանք ունեիք պահանջելու, որ այդ մարդիկ իրենց քաղաքական պայմանավորվածությունները խախտեցին։ Քաղաքական պայմանավորվածությունները խախտում են քաղաքական գործիչները։ Պարոն Շարմազանովը այստեղ անդրադարձավ այստեղի ազգային ժողովի փակընտրություններին։ Ազգային ժողովը քաղաքական դաշտի դարբնոցն է։ Դուք պետք է ստեղի սկսեք այստեղից։ Այն ժամանակ, որ 3-4 քաղաքական ուժեր հայտարարում են, որ իրենք դեմ են քվյարկելու, քվյաթը դուփը բացելուց հետո պարզվում է տվյալ տեխնացիոն հավաքելը 96 ձայն, 100 ձայն, 120, 107 ձայն։ Դա իսկ Հայաստանի Հանրապետական Կուսակցության Հանրապետական խմբակցությունը ընդամենը 70 մարդ է։ Այս դարբնոցում է, որոնք քաղաքական մարդիկ են, այդ խախտումները կատարվում է այստեղ։ Եվ ոչ թե պետք է գնաք Վանաձորում, վանաձորցիներին ասեք, որ այսինչ քաղաքական խախտումներ արեցիք, մեկ ժամվա, մեկ օրվա, մեկ ամսվա քաղաքական ամուսնությունով դուք չեք կարող խաբել հանրությանը, ժողովրդի մոլորության մեջ գցել։ Եվ ես խնդրում եմ քաղաքական ախտոտված ձեռքերը հեռու պահեք լոռեցիներից։ Լոռեցիներին պիտակներ մեկ տա, չի կարելի այդ մարդկանց պիտակավորել։ Այդ մարդիկ գիտեն իրենց գործը, նրանք գնացել են իրենց ավականու ցուցակում ընդգրկվելու համար։ Նրանք չեն գնացել ձեր քաղաքական երազանքների կատարածելու համար։ Ասում եք, ոչ իշխանական ուժեր։ Ձեզ երբ պետք է ոչ իշխանական եք, երբ պետք է իշխանական եք, երբ պետք է կիսա իշխանական եք, մի հատ կողմնորոշվեք, եթե ոչ իշխանական եք, ընդդիմություն եք, գաղափարական մոտեցումներով իրար հետ համաձուլվեք, միացեք, արմենք դա ենք ողջունում, որ կայացած կառուցողական ընդդիմադիր դաս ձևավորվի։ Ոչ թե մեկ նպատակի շուրջ մեկ գիշերվա ընթացքում 3 հոգի 4 հոգի Երևանից գալիս են, հուշագիր են ստորագրում, եւ այդ թոպի պես տղեկին գնում են, ասում են՝ «Գյադեկ Էսյան, Գյադեկ Կենյան»։ Նրան չեք կարա լորեստերին ձևան անեք դուք։ Ասում եք, մեր քաղաքական մոտեցումներին նրանք դավաճանում են։ Նրանք դավաճաններ չեն։ Մեր ավականում անդամներին դուք գնացեք ուշադիր ուսումնասիրեք։ Դուք չեք կարող նրանց թելադրել, որևէ մեկին չեք կարող, եթե այլ խնդիր է, եթե ձեր գաղափարական մոտեցումներով ձեր ցուցակները ճիշտ կազմավորած լինեիք։ Եվ այդ ժամանակ դուք իրանք ունեիք նման քննադատությունների ենթարկել այդ մարդկանց։ Եվ այստեղ ուզում եմ պարոն Հակոբյանին ուղում կատարեմ, երեկ ելույթ էի ունենում եւ Սևանից միանգամից անցավ լոռուն։ Ես ասում եմ, որ լավ չեք դիապետում, լոռու հետ մտնելորդ է։ Հա, չէ, լոռու մտնելորդին, եւ դուք պատկերացնում եք այս երեք քաղաքական ուժերը մի կացայի մեջ։ Դուք պատկերացնում եք։ Դուք միայն հետևեիք նախընտրական պրոցեսներին։ Ինչ լուտանքներ, ինչ հայանքներ մեկը մյուսին։ Իրար, մեկը մյուսին։ Եվ հետո մի գիշերվա մեջ եկել են, ասում են եկեք ամուսնանանք իրար հետ մի ժամանոց, մի օրանոց, եւ այս տղեկին խափենք, ասենք բերեք զայն տվեք։ Բանանակ չեն մոռանում, նրանք քաղաքական մարդիկ չեն։ Նրանք ուրիշ մարդիկ են, նրանք գնացել իրենց քաղաքում գործ կատարելու համար, ոչ թե քաղաքական ինչ-որ թելադրանքներ կատարելու, ինչ-որ նպատակներ իրագործելու համար։
Այդ կասամ շեֆի, այդ մարդիկ չեն կարող ներ այդ կասայով։ Ես դուրս եմ կրկնում, գնացեք խնդրում եմ, այդ ցուցակները նայեք, ովքեր են այդ մարդիկ, ինչ կապ են ունեցել այդ ցուցակցությունների հետ, նախկինում ում հետ են եղել, ում համար են աշխատել այդ մարդիկ նախկինում, եւ խոսում եք մարդագողության մասին։ Մենք մարդագողությամբ չենք զբաղվում, դուք զբաղվել եք մարդավորությամբ, որ ձայներ հավաքեք, ձեր դեմքը պահեք։ Ողջունում եմ այդ քայլը, քաղաքական դաշտ է, բայց բոլորդ պետք է ինչ-որ ձայն հավաքեք։ Դեր մեկ ինչ հողորտալով կանգնում ենք։ Մենք կարողացանք Գյումրիում եւ Վանաձորում ներել հավաքանման անդամներ։ Բայց ունեցաք, բայց ինչ արեցիք։ Այդ մեր աճեցրած մարդկանց հաշվին դուք ունեցաք։ Դուք ունեցաք այդ ձայները։ Ողջունում եմ ձեզ։ Ողջունում եմ ձեզ բոլորիդ։ Ինչևից է, մենք ինչևից է, ես չեմ ցանկանում շատ պարզապես, ես իմ խնդրանքը նորից նույնն է, ես խնդրում եմ։ Այդ բոյկոտելով բանով մեզ պատասխանատվություն եք վերցրում ձեր վրա։ Դուք ցանկանում եք խոչընդոտել, խանգարել բնականոն աշխատանքը, հետո այդ գյումրեցիների և վանաձորցիների առջև դուք ծանր բեռ եք ունենալու, եւ մտնում են ընտրությունները, մտածեք նաեւ դրա մասին, դա ձեզ չեն ներելու, դա էլ չի հաջողվելու, եւ աշխատեք, որևէ բան չփնտրեք, մեղավորներ եւ այլն մեկը մյուսի մեջ։ Հիմա ես պաշտոնապես հայտարարում եմ, եթե մի 5 օր անցավ չգտակ մեղավորները, սկսելու եք մեկը մեկին անբանական արդեն մեղավոր համարելու ու մի հատ հայտարարակ իրավիճակ ելնելու։ Կարող եմ ինքել անձորը լինենք ձեզ հաշտեցնելու համար։ Հաշտապ, խաղ ապրեք իրար հետ։ Մենք ես հետ միասին այդ խաղաղությունը կտոնենք։ Ինչևիցե, ես ցանկանում եմ նորից անդրադառնալ մեր ընտրական օրենսգրքին եւ ես ասում եմ, որ դա բավականին լուրջ քայլ է։ Լուրջ քայլ է կատարված, եւ ես ողջունում եմ բոլոր այն քաղաքական ուժերին, քաղաքացիական հասարակությանը եւ նաեւ 4+4+4 ձեվաչափին եւ նրան առաջարկողներին, որ կարողացան երկարաժամկետ քննարկումների, բանավեճերի, վեճերի արդյունքում գալ ընդհանուր հայտարարի, եւ մենք ունեցանք մի արդյունք, որը պարզ արձանագրեցինք տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունների ժամանակ, եւ ենք ողջունում ենք այս քայլը, կներեք ժամանակը սպառվել է։